Տիր մեդիան ներկայացնում է։ Ողջույն սիրելի դիտողներ, եթերում հիմք հաղորդաշարն է եւ այսօր մենք հյուրընկալել ենք մաթեմատիկոս, արհեստական բանականության մասնակետ Հայկ Սերգոյանին։ Հայկ ջան, ողջույն, շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Հա, եւ մենք ուզում էինք այսօր խոսել ՏՏ քո ոլորտի մասին, որովհետեւ բարձր տեխնոլոգիաների ոլորտը շատ առանցքային դեր ունի մեր երկրում եւ շատ է խոսվում անընդհատ այս կամ այն ընթացքի մասին, թե մենք զարգանում ենք, ՏՏ ոլորտը առաջ է գնում եւ բնականաբար խոսելու ենք ՏՏ ոլորտի տնտեսական ազդեցության մասին, թե ինչ ընդհանուր ինչ իրավիճակում է գտնվում Հայաստանում, մեր երկրում, խնդրեմ։ ՏՏ ոլորտը, այո, իրոք կա այդ պահը, որ զարգացման տենդենս ունի Հայաստանում, դա անխտիր, որովհետև եւ հայերի տրամադրվածությունն է այնպիսին, որ իրենք ուզում են այդ ոլորտում ինչ-որ բաներ անել եւ ստացվում է, եւ որոշակի հնարավորություններ կան, քանի որ ընկերությունները այստեղ արտասահմանյան պատվերներ են ուղարկում եւ շուկան բավականին մեծ է, պահանջարկը շատ մեծ, ամբողջ աշխարհում ես նկատի ունեմ։ Ուրիշ բան, որ պետության շնորհքը սրանում քիչ է, կարելի ասել ճնչին է, դա ավելի շատ էլ եմ ասում պայմանավորված է միջազգային շուկայի պահանջարկով, այն ինչը որ կա այստեղ ՏՏ ոլորտում դրական։ Կան որոշ նաև հայկական ընկերություններ, որոնք որ հաջողած են, ասենք ամենահայտիններից է, դրանք Crispin կարող ենք նշել, բայց խնդիրն այն է, որ մի շարք ընկերություններ, որոնք որ էլի հիմնադիրները հայեր են, վերապահումով կարանք հայկական անվան ենք, օրինակ Pixart-ը, որտեղ ես աշխատում էի, իրենք չեն կարող համարվել լրիվ հայկական, որովհետև օրինակ ստեղի գրանցում չունեն, գրանցված են օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչու, որովհետև հարկային դաշտը այնտեղ շատ ավելի լավն է եւ մի շարք այլ դրական բոնուսներ ունեն, որ այստեղ չեն կարող ունենալ, իհարկե այստեղ հարկ են մուծում եւ այո, Հայաստանի տնտեսության խոշոր հարկատուններից կա ծրագրավորման ֆիրմաներ կան, որոնք որ ահագին հարկ են մուծում Հայաստանի բյուջե, բայց այդ ամեն ինչը բավական խակ է, այսինքն գլխավոր խնդիրը, որ մենք ունենք ՏՏ ոլորտի հետ կապված եւ Հայաստանում գտնվող, նկատի ունեմ Հայաստանի հետ աշխատող, դա պետության ՏՏ կապն է, որը որ ըստ ինձ շատ թույլ է ու շատ շտկման կարիք ունի։ Ինչի մասին եմ խոսում, ինչ շտկումներ կարող են լինել։ Ըստիս թեկուզ են, որ պետությունը հատուկ, նույնիսկ ես կասեի ռազմավարական նշանակություն պետք է տար այս տարիների ընթացքում ՏՏ ոլորտին։ Իսկ չի տվել, չէ՞։ Չէ, ես այդպիսի բան չեմ տեսել։ Մեկ օրինակի վրա բերեմ։ Օրինակ, մենք դեռևս 2016 թվականին, երբ ունեցանք ապրիլյան պատերազմը, արդեն բոլորի համար, համենայն դեպս այն մարդկանց համար, ովքեր որ մի փոքր հետաքրքրվում էին եւ մտածում էին այդ ուղությամբ, պարզ էր, որ պատերազմը տեղափոխվում է բարձր տեխնոլոգիաների դաշտ։ Այսինքն մեզ պետք էր այն ժամանակ մտածել նրա մասին, որ դրոնների դեմ ենք կռվելու, օրինակ։ Ինչ արվեց, ոչ մի բան չարվեց։ 2020-ին մենք դրա ողբերգական հարցունքը տեսանք, պտուղները քաղեցինք, 2020-ից արդեն պատերազմից անցել է գրեթե 2 տարի եւ էլի ոչ մի բան չի արվել։ Ասեմ ավելին, ես գիտեմ, որ պատերազմի ժամանակ իմ ընկերներից, այսինքն արհեստական բանականության ոլորտում աշխատող մարդիկ կային, որոնք որ պետությանը առաջարկել էին եւ ինչ որ համագործակցություն սկսել էր գնալ պաշտպանության նախարարության հետ, որ
որոշ հայկական դրոններ սկսեն IT-շնիկները մշակել ու մատակարարել այդ մշակումները բնային, բայց մարդիկ խնդիրը լուծել էին, արդեն պատրաստի պրոյեկտը կար, հերթվում էր պետության, այսինքն պարզ չէ, դա զապչաստների հարց կա այնտեղ, այո, մասերի հարց, մատակարարումների հարց կա, որը որ ոչ մեկ չի կարա բացի պետությունից այդ բան անել, եւ վերջ, այդ ամեն ինչը փակվեց, այսինքն ոչ թե փակվեց, այլ օթում մնաց ու չարվեց ոչինչ։ Դա ընդամենը մի օրինակ է, որ մենք ՏՏ ոլորտը կարայինք, որտեվ պոտենցիալը կա, մենք ունենք շատ խելացի լավ կադրեր, շատ փորձառու, որոնք որ աշխատել եւ աշխատում են աշխարհի առաջատար ընկերություններում, որոնք կարող են եւ ուզում են այդ փորձը բերեն այստեղ։ Եվ ասեմ ձեզ, հենց իմ ոլորտը, որը որ ՏՏ ոլորտը իհարկե, բայց գուցե մի փոքր առանձին է արհեստական բանականության ոլորտը, իմ ոլորտը հենց Հայաստանում զարգացավ հենց այդպիսի անհատների շնորհիվ, ոչ թե պետության շնորհք, այստեղ զրոյական էր։ Այդ մարդիկ սովորել էին դրսում այդ մասնագիտությունը, որտեվ արհեստական բանականության բումը արդեն 2008-ականներից արևմուտքում սկսել էր լուրջ թափ հավաքել։ Մենք հետ ենք մնացել, մեր մոտ 2014-15-ին նոր առաջի կուրսերը այդ մարդիկ բերեցին, իրանց բլիկը, իրանց միջոցներով, իրանց ժամանակից, իրանց բայց ուղակի որպեսի Հայաստանում է զարգանա։ Պետության դերը դեռ զրոյական էր։ Այնինչ դա մեր համար շատ կարևոր եւ ստրատեգիական ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտ պետք է լիներ։ Եվ այո, մենք շատ լուրջ խնդիր ունենք ՏՏ ոլորտում պետության հետ կապված։ Իսկ ինչ շատ է խոսվում բնականաբար վերջերս այդ ներհոսքի տարբեր երկրներից, հիմնականում Ռուսաստանից եկած մասնագետների մասին, ինչ ազդեցություն ըստ ձեզ կա, որևէ դրական ազդեցություն այդ ներհոսքը ունեցել է, թե ունեցել է, թե չի ունեցել։ Որևէ դրական այո, այնպես չէ, որ գիտեք, ես մտածում եմ, որ չկա չարիք առանց բարիք։ Ամեն հարցում ընդ որում կարելի է գտնել դրական կողմ, էլի, այսինքն այս հարցում դրականը որն է, որ մրցակցություն կա որոշակի, քանի որ Ռուսաստանում կան լավ մասնագետներ, որոնք որ հաստատ իրենց փորձը եւ գիտելիքները բերում են ոլորտ, բայց եթե ընդհանուր նայենք, կան նաև շատ բացասական կողմեր նրա հետ, որ ռուսական ՏՏ-ով ռուսական կապիտալը մտնում Հայաստան, եւ հակառակը նաև ինչը ավելի վատ է, կապիտալի արտահոսք է տեղի ունենում, որովհետեւ հիմա կուրսի շնորհիվ դոլարի կուրսը, որ իջացրել են, ինչա տեղի ունենում, գալիս են այստեղ ռուբլի տալիս են, այժմ իրանց ձեռնտու գնով կոնվերտացիա են անում, դոլար են գնում, իրենց հարցերն են լուծում։ Էլ չեմ ասում, որ մի շարք ՏՏ ընկերություններ, որոնք որ կամ անհատներ, որոնք որ եկել են այստեղ, իրենց ընկերություններն են բացում, փորձում են սանկցիաները շրջանցեն, եւ չես իմանա դա վաղը միսօր, ասենք, մեր վրա ո՞նց կարող է բացասաբար դրան նայեն արևմուտքում, այդ էլ չէ, պարզ չի դրա հետևանքներ։ Հետո թեկուզ նույն մեր ազգային տեսանկյունից նայենք, հա, իհարկե մրցակցությունը բարձրանում է, բայց մյուս կողմից այսօր Հայաստանում մասնագետին տեղից էլ դժվար է գործ գտնել, հա։ Իհարկե ՏՏ ոլորտում համեմատաբար ավելի հեշտ է, բայց ամեն դեպքում, ասենք, շրջանավարտ է, ինքը նոր է ավարտել, ինքը դեռևս աշխատանքային փորձ չունի, ուզում է տեղավորվի ընկերությունում, պոտենցիալ ինչ-որ մի ռուս IT-շնիկ կարա իր տեղը գրավի ու մենք ունենանք ինչ-որ կադրի կորուստ դրա պատճառով։ Այդպիսի բացասական բաներ կան, բայց ինձ թվում է, որ դա լուծելի խնդիր է, եթե մենք մեր պետության վիճակը կարողանանք կայունացնել, որտեվ ՏՏ ոլորտը ինքը շատ ճկուն ոլորտ է, ինքը կհարմարվի։
Ուղղակի ես ինչու եմ նաև այդ բոլոր հարցերը տալի, որովհետև միշտ անընդհատ լսվում է, օրինակ, ոչ բացի այդ ներհոսքից, միշտ անընդհատ խոսվում է ինչ-որ բարեփոխումների մասին, հենց ՏՏ ընկերությունների համար, որը պետությունը ձեռնարկել է վերջի տարիներում, կան ինչ-որ բարեփոխումներ, ինչ-որ զրոյական հարկ, կխնդրի դրա մասին, էլի։ Ես ճիշտն ասած, օրենսդրական ինչ-որ այդ հարցերից այդքան լավ տեղյակ չեմ, ինչքան ես գիտեմ, կան որոշակի, այո, թուլացումներ արտասահմանյան, կարծեմ արտասահմանից եկած ընկերությունների ֆիլիալների համար, որ իրանք ինչ-որ ժամանակ չեն հարկվում այստեղ, բայց գիտեք, դրանք շատ կոսմետիկ բաներ են։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ Հայաստանում ՏՏ ոլորտում եթե լիներ պետական մոտեցում, մենք սկսած մեր կրթական համակարգից, որը որ չէ որ ՏՏ ոլորտի մասնագետը պետք է դաստիարակվի եւ կրթվի համալսարանից դեռևս, այլ չեմ ասում հենց դպրոցից։ Մենք նման բան չունենք։ Ես ինքս Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետի շրջանավարտ եմ։ Ես ավարտել եմ բակալավրը 2010 թվականին։ Այն ժամանակ աշխարհում արդեն ՏՏ ոլորտը լուրջ թափ էր ավակել։ Մենք պետական համալսարանում նորմալ համակարգիչներ չունեինք։ Այսինքն մենք հանձնում էինք ինֆորմատիկայից զաչոտ, օրինակ, հա, թուղթու գրիչով։ Դա աբսուրդ է։ Եթե դու կոմպյուտերային կոդը գրում ես թուղթու գրիչի վրա, դու այսինքն համակարգչի վրա, դա չես մի հատ աշխատացնում, որ տեսնաս ինչն է աշխատում, ինչ չի աշխատում, թուղթու գրիչով։ Դա աբսուրդ է արդեն, ու տենց չեն զարգացնում, էլի ՏՏ ոլորտը։ Մենք պետք է սկսենք նրանից, որ լուրջ լաբորատորիաներ բացվեին համալսարաններում եւ պետությունը պետք է դրան աջակցեր։ Պետությունը պետք է այնպես աներ, որ մասնագետները շահագրգռված լինեին, գային այստեղ դասավանդեին, երեխեքին սովորացնեին։ Էլի կան ծրագրեր, այնպես չի որ չկան, բայց դրանք ավելի շատ ընկերությունները կամ ինչ որ անհատ մարդիկ իրենք են նախաձեռնում, ոչ թե պետությունն է նախաձեռնում։ Այդ դա է խնդիրը։ Կուզենայի նաև հարցնել այսպիսի մի կարևոր բանի մասին, որը իմ կարծիքով ինչը կապված է ֆինանսների հետ, հա, շատ կարևոր է, օրինակ մինչև հիմա չէ Հայաստանում չկա կամ նորմալ չի աշխատում PayPal-ը, չէ՞, չկա PayPal, հա, իսկ ի՞նչն է խանգարում, որ լինի դա, ինչ-որ դա պետական խնդիր է, թե չգիտեմ, դա ընկերությունից է կախված, որովհետև ՏՏ ոլորտի իմ ընկերները, ծանոթները միշտ բողոքում են, եւ ես էլ եմ նկատել, ես էլ մի փոքր էլի IT-շնիկ չեմ, բայց էլ ունեմ կապ այդ ոլորտի հետ, ու տեսնում ու իսկականից, եթե PayPal-ը լրի գործարկեր, լրի չափով մեր երկրում գործեր, ավելի ճիշտ, ինձ թվում է իրավիճակը լրիվ այլը կլիներ, ինչն է խանգարում, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ, դա պետությունն է խանգարում, թե… Ես էլ չեմ կարողանում հասկանալ, որովհետև իրոք աբսուրդի նման բանը, Վրաստանում կարծես… Վրաստանում, հա, գիտեմ, որ կա Վրաստանում, ինչքան գիտեմ… Ընդհանրապես պետք է պայմանավորվել, այսինքն դա ոչ իմ լուծելու հարցն է, ոչ ձեր լուծելու հարցն է, ոչինչ որ անհատի, դա պետությունը պետք է ասի կամ բանկերին, որ պայմանագիր համապատասխան կնքեն ու աշխատի այդ PayPal-ը, ասես որտեվ իրոք PayPal-ը այնպիսի բան է, որ շատ պետք է գալի online առևտրի համար, փոխանցումների համար, իհարկե պետք է, բայց գիտեք, ախր մենակ դա չի, մենակ PayPal-ը, որ մեր պետության բացերը սահմանափակվեն, ասենք լավ ջանդա, այդպես չի, այնքան այդպիսի հարցեր կան, ես ուրիշ օրինակ բերեմ նույն էլի տնտեսական ոլորտից, որ միտքս ավելի պարզ դառնա։ Մի քանի տարի առաջ իմ հայրի հորական բիզնեսը, որ ինքը բան անում, ինքը բուժական կավերի հայկական կավա արտադրում, այսինքն արտադրելով նա գնում է Հայաստանում, գտնում է այդ հանքերը, մշակում է եւ հետո վաճառքի անում, որը շատ բարձր որակի է։
Որոշեց, որ պետք է արտահանում ինչ-որ կազմակերպի, որ հայկական կավի անունը բարձրացրի։ Այսօր այդ շուկայում կա, օրինակ, հրեաների կավը, Մերյալ ծովի, բան, որ ասենք ինքը որակապես զիջում ամերին, բայց բրենդ է հանե, որ սա բարձր որակի, աշխատել են մարդիկ դրա վրա, անում են։ Ինքը որոշեց արտահանի, տենց մտածեցինք, որտեղ կարա, ինքը շուկան հետազոտեցինք, բան, երկու երկիր սկզբի համար մտածեցինք, որ կարելի է հետաքրքրվել, ոնց կարելի է արտահանել, դա Պարսկաստան և Դուբայ, այսքան Էմիրություններ արաբական, որտեվ Էմիրություններում դե համ կենսամակարդակն է շատ բարձր, համ էլ հարգի է, այդ իրանք օգտագործում են իրանց բուժական նպատակներով, կոսմետիկ և այլն։ Հայրս գնաց նախարարություն համապատասխան, որ իմանա ինչ թղթերա պետք է, որ դու արտահանում ես, ինչ-որ սերտիֆիկատներ են պետք, ինչ-որ բաներ։ Նախարարությունում տեղյակ չեն, թե Պարսկաստան արտահանելու համար ընդհանրապես ինչ թուղթ է պետք, սա չգիտենք։ Այսինքն քո հարևան երկիրն է, որի հետ դու պետք է, որ շատ լավ կապ ունենաս, որովհետև մենք երկու կողմից շրջապատված ենք թշնամի երկրներով, մի հատ Վրաստանն է մեզ բաց, Պարսկաստանն է մեկ էլ մյուսը, որ այսօր, ասենք, Սյունիքի կռիվը, որը որ գնում է, դա հենց Պարսկաստանի կապ կտրելու համար է։ Բայց մենք 30 տարվա մեջ չենք կարողացել ինչ-որ նորմալ առևտրական, թեկուզ գոնե միջին կարգի առևտրական կապ զարգացնենք Պարսկաստանի հետ, մեր հարևանի հետ։ Ինչի մասին է խոսքը, մենք նստած հիմա մտածում ենք PayPal-ի մասին, այնքանը տենց բաներ կան, ու ձեր հարցի պատասխանը ես է չգիտեմ, այսքան ենթադրություններ ունեմ, բայց հաստատ չգիտեմ, դա ապաշնորություն է, դա դավաճանություն է, թե դա հիմարություն է, թե ինչ է։ Միգուցե բոլորը միասին։ Միգուցե բոլորը միասին, այո։ Հա, վերջերս լավ լուր լսեցինք ՏՏ ոլորտից, որ աշխարհի խոշորագույն գրաֆիկական պրոցեսորների արտադրող Nvidia-ն բացել է ազատության կենտրոն Հայաստանում։ Դա եղել է, հա։ Այո, արդեն ես նույնիսկ աչքովս ընկել է, որ աշխատատեղեր են բացել, արդեն մարդկանց են։ Արդեն գրասենյակը ֆիզիկապես գործում է։ Թե դեռ ոչ, չեմ կարա ասեմ, գրասենյակը ֆիզիկապես կա թե չէ, բայց հաստատ կարեմ ասեմ, որ արդեն մարդկանց աշխատատանքի հրավիրում են, այսինքն կարող է դեռ առցանց տարբերակով են հենա որ աշխատելու, դա չեմ քիչնած, Nvidia-ի նման գիգանտը ինձ թվում է դժվար տենց երկար, նույնիսկ եթե դեռ գրասենյակի շորջի վերցը երկար տենց մնա, էլի հաստատ իրանք բան կանեն, որովհետև դե ասենք իրո գիգանտ ընկերությունն է, էլի շատ ու շատ լավ է, որ Հայաստան իրանք գալիս են, այո։ Հա, շատ ուրախալի է ու մեծ ազդեցություն չէ կարող է դրական ունենալ մեր ոլորտի վրա, մեր տնտեսության վրա։ Ինչքան շատ այստեղ կենտրոնացած լինեն ՏՏ ընկերությունները աշխարհահռչակ, այնքան դա մեր շահն է։ Գիտեք, սենց է իմ կարծիքով, էլի, մենք նավթ չունենք Ադրբեջանի նման, ինչ որ ոսկի ունենք գուցե, բայց դրա վրա տնտեսություն չենք կառուցել, երևի չարժիել, որտեվ փոքր երկրում ինչ-որ ծանր մետաղների տարսունաբերությունը գուցե այդքան է ճիշտ չի անել, բոլորս էլ ամուրսարին դեմ ենք, և լիքը ես էլ օրինակ հաստատ դուք եք տեղյակ, ես է գիտեմ, որ այդ հանքերի պատճառով ինչքան առողջական և էկոլոգիական խնդիրներ են լինում, հետևաբար մենք մեր երկիրը պետք է փորձենք մի փոքր այլ ձև զարգացնել։ Այդ այլ ձևը մեր մտավոր ունակությունները օգտագործելն է։ Ես Ճապոնիայի օրինակը սիրում եմ այդպեսի վերել, այդ մարդիկ չոր կղզիների վրա ապրում են, բայց այսօր թե մեքենաշինության մեջ, թե ռոբոտաշինության մեջ, ինժեներիա, ան բարձր տեխնոլոգիաների ոլորտում դու չես կարող չհարգել այդ պետությունը ու այդ ժողովրդին, որովհետև իրանք ճիշտ վեկտոր են ընտրել ու գնում են։ Մենք էլ կարող ենք այդպես անել ու կա դրա պոտենցիալը։ Ես վստահեցնում եմ, մեր ժողովրդի խելքը, ունակությունները և պայմանները այնպիսին են, որ ՏՏ ոլորտը կարա շատ լավ ապագա ունենա Հայաստանում, բայց իհարկե շատ մեծ բայց կա, այդ ապագան նաև մեծապես ամենաշատ է այսօր կախված անվտանգությունից։
Դե քանի որ խոսեցինք մեր երկրի խնդիրների մասին, անվտանգության մասին, ձեր տեսակետը ուզում էի լսել ազգային պետության, քանի որ մենք հաջախ այս տաղավարում խոսում ենք, անընդհատ ես կասեի խոսում ենք ազգային պետության մասին, որն է հիմքը ազգային պետությանը։ Միանշանակ ազգը, բայց իհարկե այդ դրանից ածանցող լիքը բաներ կան, այսինքն հիմքը ազգային իշխանությունն է։ Ես այդ թեմայով, երբ որ մարդկանց հետ խոսում ենք, միշտ այդ բանն ա գնում, բանավեճն ա գնում, որ այ, եթե ժողովուրդը այսպիսին ա, լավ պետություն չկա, մեկն էլ ասում ա, լավ պետություն չկա, դրա համար լավ ժողովուրդ չկա ու ազգ չի ձևավորվում։ Կողքից կարա թվա այդ հավի ձվի վեճն ա հավերջ, բայց իմ կարծիքով միանշանակ, որ ազգային իշխանություն պետք ա լինի, որպեսզի այդ հարցերը լուծվեն, որովհետև ես երբ որ նայում եմ պատմությանը ու իմ տեսածին, ես ոչ մեկին ոչ ուզում եմ հայ ազգից ստորադասեմ, ոչ էլ ուզում եմ վեր նայեմ, ուզում եմ օբյեկտիվ նայեմ ավելի նույն հարցության մեջ ու իմ հասկանալով վերևներն են ձևավորում, թե ինչպիսին պետք ա լինի այդ երկրի զարգացման վեկտորը և դեմքը։ Նույն Ադրբեջանը, Ադրբեջանը ինչ, կաշառակեր երկիր չի, կաշառակեր էր է և է, ուծ էվ մեզնից ավել, բայց, քանի որ բռնապետությունն է, բռնապետությունն է, բայց, քանի որ իրենք հստակ նպատակ էին դրել, որ պետք է հասնեն նրան, որ Արցախը իրենցով անեն, իրենց ասած Ղարաբաղ բիզին դիրանեն, իրանք բացի նրանից, որ ինչ-որ փողեր լիքը կերել են, բայց նաև լիքը փող օգտագործել են նրա համար, որպեսզի այդ նպատակին հասնեն, բանակ են զինել, մի շարք պաշտոնյաների Ռուսաստանում է, որտեղ որ պետք է կաշառել են, իրենց շահերը առաջ են բրդել, և հասել են իրանց նպատակին այսօր, բայց այդ նրա շնորհիվ չէր, որ ադրբեջանցի ժողովուրդը հայ ժողովրդից լավն էր, չէ, լավը չէր, ուղղակի Ալիևը ունեցավ այնքան ուղեղ և այնքան կամք, որպեսի անի այն, ինչը որ մեր ղեկավարները 30 տարում չարեցին և արեցին հակառակը, որպեսի մենք մեր հաղթանակը մսխենք ու կրկին հայտնվենք գոյութենական վտանգի առջև։ Այսինքն առաջի բանը ազգային պետություն ունենալու համար իմ կարծիքով ազգային իշխանությունն է, մի խումբ մարդիկ, ովքեր որ կդնեն այդ ամուր պետականության հիմքերը։ Շնորհակալություն Հայկ, հետաքրքիր և բովանդակալից զրույցի համար, եթերում հիմք հաղորդաշարն էր, կհանդիպենք։Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։